զինված ուժերում իրականացնող COVID-19 կորոնավիրուսի պայմաններում հակահամաճարակային միջոցառումները դեռևս փետրվարի 25-ին զինված ուժերի ղեկավար կազմի խորհրդակցությունից հետո որոշում է կայացվել զինված ուժերում մի շարք միջոցառումների իրականացում հանձինս զինված ուժերը անցան խիստ հակահամաճարակային իրավիճակում գործելու դա նախատեսում է որ բոլոր զորամիավորումներում եւ զորամասերում բժշկական ծառայությունը անցավ ուժեղացված աշխատանքային իրավիճակի եւ ի լրումն զինված ուժերում կիրառող միջոցառումների կրկնապատվեց այն ջանքերը, որ ամենօրյա գործունեության ընթացքում իրականացնում էր բժշկական ծառայությունը։ Զորամասերում արգելվեցին ժամկետային զին ծառայողների արձակուրդների տրամադրումը, բոլոր կարգի արձակուրդները, ներառյալ վերականգնողական արձակուրդները եւ թույլատրվեց միայն օրենքով սահմանված արձակուրդի մեկ տեսակ, որը նախատեսում էր մերձավորների մահվան կամ հարսանիքի կապակցությամբ արձակուրդ։ Հետագայում օրենքի հետ կետը էլ ավելի խստացրեց, եթե նախկինում զինծառայողը մասնակցում էր նաև պապիկի, տատիկի եւ ասենք զարմիկի հարսանիքին, դրանից հետո միայն քույր, եղբայր, հայր, մայր այդ կոնտինգենտի տոնակատարության կամ թաղման արարության էին մասնակցում։ Հորդորվեց զինված ուժերի պայմանագրային կազմին հնարավորինս արձակուրդների ընթացքում Հայաստանի Հանրապետության տարածքը չլքել, վերցվեց վերահսկողության ներքո վերցվեցին Հայաստանի Հանրապետությանից տարածքից դուրս գտնվող զինծառայողները, ովքեր ուսում էին անցնում տարբեր արտերկրներում, նաև այդ պահին գտնվում էին արտասահմանյան երկրներում արձակուրդում։ Վերադառնալուց հետո բոլորը նրանք հաշվառվեցին եւ ամենօրյա մոնիտորինգի միջոցով մենք իրազեկվում ենք եւ համապատասխան միջոցառումներ ենք իրականացնում։ Պաշտպանության նախարարի եւ գլխավոր շտաբպետի անմիջական միջնորդությամբ զինված ուժերում առկա համաճարակային միջոցառումներ իրականացնելու համար նախատեսված պարագաներ եւ ծախսող նյութերի պաշարների ավելացում ենք իրականացնում եւ պահեստավորում ենք անհրաժեշտ քանակների տրամադրվում են զորամասեր, զորամիավորումներ եւ տարբեր զորատեսակներ։ Շնորհակալություն, պարոն Օհանյան, ըստ էության, եթե այլ ավելացնելու ոչինչ չունեք, անցնենք հարց ու պատասխանին։ Ժողովուրդ օրաթերթ Քնար Մանուկյան, լրագրողը պարոն Օհանյան հարցնում է, որ այս օրերին խմբագրություն տարբեր ահազանգեր են ստանում, թե շատ են այնպիսի զինվորները, որոնք այս ընթացքում վատառող չեն։ Արդյոք եղել են զինվորներ, որոնք թեստ են հանձնել պարզելու համար վարակված են կորոնավիրուսով, թե ոչ, եւ այս օրերին նաեւ տեղեկություններ են շրջանառվում, թե Արցախից առողջական խնդիրների պատճառով զինվորներ են տեղափոխվել Երևանի զինվորական հոսպիտալներ։ Ես կուզեմ անպատճառ նշեմ, որ բոլորս պետք է հասկանանք, որ զինված ուժերի բժշկական ծառայությունը անկախ իրավիճակից նաեւ իրականացնում է իր բնականոն աշխատանքներ, ինչը նախատեսում է հիվանդ զինծառայողների հայտնաբերում, ոչ կապված կորոնավիրուսի վարակի հետ, այլ տարբեր հիվանդությունների։ Մենք շարունակական ստանում ենք նաև ծնողների դիմումները իրանց երեխաների առողջական վիճակի վերաբերյալ, ուղղված պաշտպանության նախարարին, գլխավոր շտաբպետին, Հայաստանի Հանրապետության վարչապետին եւ այլ կառույցներից նամակներ։ Մենք բնականոն աշխատանքը շարունակում ենք, մենք պարտավոր ենք արձագանքել բոլոր կայազորերում արկայն զինվորական ռազմաբժշկական հաստատություններ, ու միջոցով մենք բոլոր ներկայացրած խնդիրներին լուծում ենք տալիս,
Այո, եւ լինում են դեպքեր, երբ որ որևէ հետազոտության նպատակով դժվարամարչելի, որ մենք կայազորերում չունենք կամ Արցախի Հանրապետության չկա, դրա համար որոշում է կայացվում իմ կողմից նման զինծառայողները տեղափոխվում են Հայաստանի Հանրապետության կենտրոնական զինվորական հոսպիտալ անհրաժեշտ հետազոտությունների եւ անհրաժեշտ բժշկական օգնություն տրամադրելու համար։ Նախ սենց ասեմ, մենք բոլորս պետք է հասկանանք, որ զինված ուժերը են կառույցնա, որ ունի երկու կարգի ծառայություն, դա ժամկետային ծառայությունն է, որ հնարավոր է իրան շատ խիստ պայմաններում պահել, այսինքն դադարեցնելով արձակուրդները, այդ շփումները դրսի հետ մենք վերահսկում ենք, բայց մնացած կատեգորիան դա սպաներ, ենթասպաներ, պայմանագրային զինծառայողներ, որոնք առավոտյան գալիս են ծառայության եւ երեկոյան ծառայությունը ավարտելուց հետո մեկնում են տուն, իրանց շփումները մաքսիմալ հորդորվել է, որ բնակչության հետ դադարեցվի, հորդորել են չմասնակցել միջոցառումներին մարդաշատ, կարող է լինել տենց դեպքեր, բայց այսօրվա դրությամբ ժամը 19-ի դրությամբ մենք որևիցե դեպք չունենք, հավատացնում եմ բոլորին, որ մենք շատ խիստ ենք ամեն ինչին վերաբերում, շատ խիստ վերահսկում ենք եւ յուրաքանչյուր ահազանգի դեպքում, բացահայտման դեպքում պատրաստ ենք շատ արագ մեր կատարենք մեր արջև դրած խնդիրները, ներկա պահին որևիցե խնդիր չունենք։ Շնորհակալություն Ազատություն ռադիոկայան։ Պարոն Օհանյան, ես ուզում եմ հստակ պատասխան ստանալ այսօրվա դրությամբ հայկական զինված ուժերում որևէ դեպք կորոնավիրուսի չի գրանցվել, ճիշտ եմ ձեզ հասկանում։ Այո, շնորհակալություն։